Իրական կյանքում միայն իրական պատմություններ, յուրաքանչյուր աշխատանքային օր 20:30-ին ձեզ պատրաստ է ողջունելու կիսաբաց լուսամուտները։ Բարի երեկո, դուք դիտում եք հայկական հեռուստատեսության Թիվ 1 Talk Show-ում։ Բարի երեկո, ասենք նրանց, ովքեր նոր են մեզ միացել եւ իհարկե նայենք էկրանին թեման բացելու համար։ Մայրաքաղաքում վեր գոյացող գեղեցիկ ու նոր շենքերի ֆոնին դեռ գոյատևում են բազմաբնակարան շենքերի այնպիսի վերելակներ, որոնք ամենածեր բնակիչներից էլ հին են։ Նույնիսկ իրար հաջորդող դժբախտ պատահարները չեն սթափեցնում պետական մարմիններին։ Ինչ նոր դեպքեր սպասենք։ Ո՞վ է լինելու այս քիլլեր վերելակների հերթական զոհը։ Մարդասպան վերելակները, բոլոր բացահայտումներն այսօր կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր առաջին հյուրերը վերելակ նստելուց չգիտեն բարձրանում են դրախտ, թե իջնում են դժոխք, որքան կարելի այսպես ապրել, հավելացնում են նրանք, եւ այսպես դիմավորում ենք Պուշկինի 40 հասեի բնակիչներ Մարիա Հարությունյանին եւ ամուսիններ Հակոբ Ավետիսյանին ու Լուիզա Բալասանյանին։ Համեցեք։ Բարի երեկո, հարգելի հյուրեր։ Պաստորեն, կենտրոնում էլ ոչ բոլոր վերելակներն են սարքին վիճակում, Պուշկին 40, ինչպես ասում են, քաղաքի ամենասրտում։ Եվ այսպես, քանի տարի է եւ ինչ խնդիրներ ունի ձեր վերելակը։ Մեր վերելակը 83 թվից ես ապրում եմ այդ շենքում, ոչ մի անգամ չի վերանորոգվել։ Հաջող։ Տրոսը փչացավ, մենք փող ենք հավաքում, վերելակ առնում ենք, դնում ենք։ Ես մի անգամ նստեցի վերելակ, իջա, տեսա, որ խոր գնացի։ Այսքան, այսքան երևի մի 50 սանտիմետր ներքև իջա եկան, ինձ հանեցին մի կերպ։ Հետո ասցին, որ մի հատներ այդեղ ինչ-որ բան կա, որ պահում է, մեկն էր փչացել, թե չէ որ բոլորը փչանար, ես կգնայի շախտեն։ Մի երկու ամիս անց նորից ես վերելակ նստեցի, երևի բախտս քաշում է։ Կրիսա իր մեջին։ Հիմա ես ճչում եմ, Կրիսեն վազում է։ Էսպես ամեն անգամ, որ մենք նստում ենք վերելակ, մտածում ենք, արդյոք կմնանք մենք կենթանի, թե չէ։ Բարձրանալիս, արդյոք չեն գնալ ներքև, թե ոչ։ Այդպես վիճակում է մեր վերելակը։ Համայքը ոչ մի բան չի անում։ Որքան եք մուծում վերելակի համար։ Վերելակը մենք մուծում ենք այդ ինչքան որ լուսի փողը հավաքվում է, բաժանվում է բնակիչների մեջ, դա նայ 600, 500, 400, այդպես։ Քանի հարկանի շենք է ձեզ մոտ։ 9 հարկանի շենք է։ Եվ քանի բնակարան է յուրաքանչյուր հարկում, որովհետև դրանք կապ ունեն։ Գիտեք ինչ, մեր օրինակ մեր մուտքում մի 7 բնակարան չկան, որը մեկը արտասահման է, մեկը առելա չի ապրում, եթե դրանք բոլորը որ օգտագործեն վերելակը, վաղուց մեր վերելակը կլիներ շախտայում։ Ձեր շենքը Պուշկին 40-ը որևէ համատիրության չի պատկանում, պարոն Հակոբ, չէ՞։ Այո, դուք ինքներդ եք զբաղվում ձեր։ Մենք համայք ունենք, չէ՞, մեր համայքն է այդ բոլորը, պետքա հսկի այդ բոլորը, բայց ոչ մի բան չի անում համայքը։ Եթե պատասխաններ եք ստանում, երբ որ դիմում եք վերելակի հարցում։ Ինչ պատասխան դիմել ենք թաղապետարան, դիմել ենք քաղաքապետարան, դիմումներով, որ կան վեր այդ վերելակը նորոգեն։ Նորոգեն, ոչ մի փոխեն, կամ փոխեն։ Ոչ մեկը ոչ եկելա, ոչ հետաքրքրվելա։ Տիկին Լուիզա, շարունակեք։ Ես ինքս մնացել եմ վերելակի մեջ։ Երևի մի կես ժամ։ Դուք էլ եք Արնետների հետ մնացել։ Չէ, ինք Արնետների հետ։ Արնետների հետ չէ, ես մենակ եմ եղել։ Դուք մնաց եք մենակ եք եղել։ Այո, հետո եկան մի կերպ դռները բացարեցին, ինձ մի կերպ մեր կատներով, ես 3 ու 4 հարկի մեջտեղն էի մնացել, ոչ մի կերպ ես դուրս չփոստա։ Որ հարկում եք դուք ապրում։ Հա։ Որ հարկում եք ապրում։ 4-րդ հարկում։
Այսինքն ստիպած եք պարբերաբար նաև բարձրանալ ոտքով այդքան։ Մենք ես չեմ կարող։ Շատ հաջող։ Շատ հաջող։ Օրինակ երեք էլ էր մեր լիֆտը, կանգներ, ժամի 10-ի կողմերը եկանք տուն ոտքով։ Անցա բազավչիրա էլի նախորդ օր իրար վրա այդ լիֆտը կանգնում է։ Մի օր աշխատում է, մի օր չի աշխատում։ Չէ, օրվա ընթացքում էլ կարող է աշխատել ու չաշխատել, ինչպես մեր նկարահանման օրը տեղի ունեցավ։ Նկարահանու խումբը բարձրացավ 13-րդ հարկ եւ լիֆտը խրովեց նրանցից ու չիջացրեց ներքև։ Այո։ Մեր լիֆտը լրիվ պետք է փոխվի։ Լիֆտը այնպիսի բաներ է անում, որ մեկ էլ տեսալ կարող է փոկվենք վեր ընկնենք ներքև։ Ոչ մի անգամ, ոչ մեզ ուշադրություն են դարձնում մեր ասածներին։ Մենակ փող են հավաքում։ Մենակ փող են հավաքում։ Եվ եղել է դեպքեր, որ լիֆտի մեջ մարդիկ են մնացել։ Բերել են դուռը, այնտեղ մի հատ մոսանով լավ տղա ունեինք, գալիս էր բաց էր անում, մի կերպ հանում էինք մեջից մարդին։ Ես ինքս լիֆտով եմ միշտ բարձացել իջել, որովհետև իմ ոտքս ցանում է, ես ոտքով չեմ կարող գնալ գալ։ Եվ ինձ համար ամենակարևոր բանը, ես ապրում եմ 4-րդ հարկում, լիֆտը պետք է լինի։ Եթե չլինի, ես տոստը ձեռիս մի ոչ սկսեմ պրոթեզա, ես չեմ կարող քայլել։ Գնամ ուր, ինչ անեմ, ու՞մ բողոքեմ։ Դրա համար ես այսօր ստեք չգիտեմ ինչ պետք ունի ասելու այդ բոլորը, միայն մի բան կարամ ասել, որ մարդիկ պետք է մեկը մեկին բարեկամ լինեն, իրար ոչ թե վատաբանեն, այլ օգնեն, օգնեն, օգնելով մենք կփրկվենք։ Եթե չօգնենք մեկս մեկիս, մենք ոչ մի բանի էլ տեղ չենք լինի։ Ձեր տարածքում բոլոր շենքերի վերելակները գրեթե համարյա, դա ինչի՞, մեր կողքի պատերը։ Մեր շենքում, մեր շենքում բոլորը հին են։ Հին են։ Ոսկ առհասարակ տարածքին է վերաբերում։ Ձեր կողքի շենքերում վերելակները փոխված են։ Փոխել են, փոխել են։ Ի՞նչն է պատճառը, որ ձեր շենքում փոխված չէ։ Չգիտենք։ Ի՞նչ պատասխաններ եք տվել։ Ասում եք դիվել է քաղաքապետարան, թաղապետարան։ Գիտեք ինչ կա։ Չգիտեմ։ Կա մարդ, որ մարդա, մարդ էլ կա տմարդ է։ Լավ, սուս։ Հազար տեսակ բան կարող է անել ու ոչինչ էլ չանի։ Այդպես մարդիկ են կան մեզ մոտ։ Չգնամ ես իրան ծեծեմ կամ ախացնեմ, ասեմ սարքի։ Լիֆտերը պիտի շատ փոխեն։ Ինչպես ասում են, հույսով ենք ապրում, որ իհարկե հույսն է, որ մենք պիտի օգնենք։ Լիֆտերը պիտի փոխեն, հնացել են։ Ոնց որ ես 100 տարեկան լինեմ, այն լիֆտն էլ էսի բանա։ Նայել ծերացել է, պիտի փոխեն լրիվ։ Ո՞տ իդո։ Ձեր շենքում որերորդ հարկից սկսած են մուծում լիֆտ։ Լիֆտը 4-րդ հարկից։ 4-րդ հարկից։ Մեր հարկն է։ Ինչպես եւ բոլոր բարձրահարկներում Երևանյան կարծես թե նույն իրավիճակն է։ Մեր հաջորդ հյուրերը եւս գալիս են բողոքելու իրենց վերելակից, այս դեպքում տեսնենք թե ինչ նորություններ կան նրանց շենքում։ Եվ այսպես դիմավորում ենք Էդուարդ Սողոմոնյանին եւ Անահիտ Սարգսյանին։ Բարի երեկո, դուք որ շենքում եւ որ վերելակից եք օգտվում, որ այդքան դժգոհ եք մարմնամարզությունից։ Ես չեմ բողոքում։ Ահա։ Չեք բողոքում։ Հա։ Շնորհակալ եմ։ Շատ հարցեր ու կա, ես կասեմ ընդհանուր առումով, որ ճիշտ է, ոչ բարբոք վիճակում է վերելակները, բայց խնամող է պետք։ Վերցնենք փոքր մասշտաբով, մարդ Արարածը իր ընտանիքին ինչպես է խնամում։ Աչքի լույսի պես իր երեխեքին նայում է։ Ուրեմն պետք է գտնվի մեկը, որը սրտացավորեն մոտենա այդ վերելակին։ Երբեմն ասում ենք օթի ջրի պես, այս ինչը պետք է։ Այո, այսօր մեզ օթի ջրի պես վերելակն էլ է պետք։ Որովհետև ես ապրում եմ 12-րդ հարկում, 35 տարի ապրում եմ այդ շենքում ու 35 տարի օգտվել եմ վերելակից։ Ես եկա այն եզրակացության, որ եթե ուզում ես վերելակը նորմալ աշխատի, ամեն ինչ տեղին լինի, տեղ սպասարկում կատարվի, փող է պետք, գումար է պետք։ Երբ որ գումարը դնում ես, ամեն հարց լուծվում է, ամեն հարց։ Հիմա դուք ներդրել եք գումարը եւ իհարկե ինչքան հարց կա, ես լուծում եմ։ Իմ բնակիչներ շնորհիվ, եթե պակասում է, ես լրացնում եմ պակասը։ Եվ ինչ եմ ուզում ասեմ, որ ամեն մուտքում մի հատ հովանավորող ապե։ Եթե պետությունը չի հովանավ, ուրեմն մենք պետք է ինչ-որ մեկը հովանավորի։ Եւ այսպես ով է զբաղվում ձեր մուտքի հովանավորչությամբ, դու։ Ես։ Լրիվ ամեն ինչը վերցրել եմ ինձ վրա։ Այդ բոլոր ծանրությունը ես տանում եմ։ Ժամանակ եմ գտնում, սպասարկում եմ, խնամում եմ, նայում եմ, հայտնաբերում եմ դեֆեկտները, զանգում եմ, մեխանիկը գալիս է, վերացնում է։ Շատ դեպքերում 3 հատ մահացու դեպք ես փրկել եմ, որովհետև տեսել եմ, որ դա վտանգ է ներկայացնում իրանից։ Հնարավոր չէ, որ կանգնեցրել եմ վերելակը։ Կանգնեցնելուց բացի պետք է իմանաս, եթե անջատել ես, էլի վտանգ է ներկայացնում, դի վերելակը կաբինա թողես նույն հարգում,
Ձեր վերելակը սպասարկում է Եվրո վերելակ կազմակերպությունը, որի հիմնադիր նախագահ եւ գործադիր տնօրենը այս երեկոյի ընթացքում մեզ հետ են՝ բարի երեկո պարոն Ավետիսյան եւ իհարկե Էտիկին Երեմյան։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Մեզ հետ է նաեւ մեխանիկը ձեր կազմակերպության։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն Գրիգորյան, եւ այսպես ես մի բան եմ ասեմ նոր, որ ավելի շուտ բողոք ունեմ դրա նկատմամբ, որ գոնե կվարտալը 1 կամ 6 ամիսը մի անգամ կատարվի տեղ սպասարկում, չկա, այդ բանը չի արվում։ Միայն նորոգում փչացել է այս մասը, գալիս է, ես չեմ դժգոհ, մարդիկ սարկում են, տալիս են, մատել փորձարկում են, թողում գնում են։ Դուք գոհ եք կազմակերպությունից, ով ես իմ կազմակերպությունից գոհ եմ։ Միայն այդտեղ կա մի բան, որ պետք է ես իմ առաջարկությունը պետք է անեմ, պետք է այդպես արվի, որովհետև կան, եթե ես ինքս ավտոմոբիլի մասնագետ եմ եղել, ելի նույնը մեխանիկ, օրինակ ասենք տաքսի պարկերում սենց մի հատ օրենք կար, պլան գրաֆիկ փակծված էր պատին, այս օրը այս վերելակը պետք է կանգնի տեղ սպասարկման, իսկ տեղ սպասարկումը դա չի նշանակում տեղ զննում, միան նայեմ թողեն գնանք, տեղ սպա գործիկները, կլուշները վերցնում են, վերևից ներքև պետք է ձգվի անգամ մալուխները, շուրուպները, այնքան պատահում օքսիդանում է, ջուրը լցում են, լվում են, փափում են, փչանում է, երբեմն այնպես դեֆեկտներ է իհայտ գալի, որ նոր մեխանիկ հետ խոսում են, ասում են հնարավոր բան չի, նստում ես վերելակ, հլը ոտը շեմինա, վերելակը դռները բաց շարժվում է, որը կարող է մարդու մեջտեղից կդրել, երկու անգամ էր վերելակը տեղելա։ Ինչ է պատասխանում ձեզ սպասարկող կազմակերպությունն այդ առումով? Ասում է դա բացառում է, չի բացառում, որովհետև այնքան է մալուխները փտել ու օքսիդացել, կարճ միացում ա, ես որտեղից ասում եմ մեխանիկը ցեփա ստեղծում, շտկտա եւ վերելակը շարժվում է տեղ։ Պարոն Գրիգորյան, Տիկին Երեմյան, ինչպես կմեկնաբանեք ես վերելակի տեխնիկական հնարավորությունները սահմանափակված են նման իրավիճակներից, դա է վերելակը դռները բաց գնալը, եթե մեխանիկը թույլ չի տվել կոպիտ սխալ։ Նշված թերությունը, որ ասվել է, դա մինչև եվրո վերելա կազմակերպության շինգավիթ մտնելն է եղել, դա պետք է նշվի անպայման, դա պետք է նշվի անպայման։ Եվրո վերելա կազմակերպությունը, երբ որ ոտրեց շինգավիթ, տարածքը վերցրեց եւ սկսեց սպասարկել, շատ ու շատ բաներով բնակիչները իրենք կարող են հաստատել, որ շատ ու շատ բաներ դեպի լավն է գնացել ու փոխվել։ Մեկ ուրիշ կողմից ես կասեի, ես շատ եմ ցավում մեր մեծահասակ բնակիչների համար, որ շատ հաճախ են ոտով բարձանում, բայց ես որպես մեխանիկ ինքս կասեի, որ այն վերելակներ, որ առանց կանգնել են աշխատում, բնակիչը չի վճարում դրա համար, ուրեմն մեխանիկ արդեն չպետք է սպասարկի։ Այսօր ես ռոպեին էլ ունեմ ես վերելակ կանգնած, որ երկու ամիս է չի վճարվել, դրա համար վերելակը փչացել է, ես չեմ գնացել։ Միևնույն ժամանակ ես կուսեմ չշրջանցենք մեր վերնագիրը, մարդասպան վերելակները, որը ժամանակ առաջ ես կարծում եմ որևէ մեկը չի մոռացել այդ դեպքը, Էրեբունի massiv-ում մի աղջիկ մնացել էր վերելակի դռների արանքում եւ հենց այս պատճառով այդ առումով դեֆեկտ է։ Այո, այդ առումով եթե թույլ կտաք։ Մեզ մոտ էլ այդպես դեպքեր։ Լիֆտը ձեր շենքում։ Եղել է դեպքեր, եղել է մարդը մնացել է դռան եւ լիքտերի արանքում։ Մի րոպե եկեք իրար ճիշտ հասկանալ։ Մահացու դեպքը նայած ոնց է տեղի ունեցել։ Եթե վերելակի մեջ մնացել է երեխա, կամ ասենք ինչ որ տարեց մարդ, կամ ու ինչ որ մեկը։ Դռները բացվել է եւ շարժվել է։ Բաց դռներով շարժվում է։ Հնարավոր չի։ Իրավունք չունի։ Հնարավոր չի։ Լիֆտում։ Եթե վերելակի մեջ մարդ ասում հնարավոր չի, մենք եք ականատես։ Հնարավոր է միանշանակ դրա մասին բոլորն էին խոսում, ասած տարի դեպք։ Բնակիչը չպետք է միջամտի մարդուն հանելու, որտեղ նա կոմպիտենտ չի, նա այդ բաները չի իմանում, ոնց անի։ Եթե վերելակը մի մետրից ավել բարձրա կանգնած, վերևից թռնում մեջքի վրա գնում են շախտ, դա չի նշանակում, որ կնոպկեն սեղմեցին։ Շնորհակալություն, Լուսինե, դուք ինչ կասեք այս դեպքի վերաբերյալ, թե Էրեբունի massiv-ի եւ թե քիչանց խոսենք նաեւ եւս մեկ դեպքի մասին, որ ավելի թարմ է։ Ուրեմն Էրեբունի massiv-ում խաղող դունի 19 հասցում, երբ տեղի ունեցավ այդ դժբախտ պատահարը մահացու ելքով, իրոք վերելակը շահագործվել է անվտանգության, ես կասեի գրեթե բոլոր հարմարանքների շարքից դուրս եկած վիճակում, այսինքն դուք ինքներդ գիտեք, չէ՞, ես եղել եմ այդ հանձնաժողովի անդամը, ես դիակը չեմ տեսել, որովհետև այդ ծանր տեսարանին չի կարող հաստատ ներկայանալ, բայց տեխնիկական քննության համար, երբ որ ստեղծվեց հանձնաժողովը մեր կենտրոնի տնօրենի հրամանով, հանձնաժողովի անդամներից մեկը ես եմ եղել, եւ իրոք փորձակնության, տեխնիկական քննության արդյունքում նաեւ վկաների ականատեսների հետ ունեցած զրույցից պարզեցինք եւ հաստատում եմ հիմա, որ վերելակը իրոք բաց դռներով շարժվել է, որի պատճառով էր ստանալով բազմաթիվ մարմնական վնասվածքներ այդ կինը Աղավնիկ Իվրիկյանը,
մահացու ելքով արտադրական դժբախտ դեպքի պատճառ դարձավ։ Ներերություն արտահայտությանս համար ուղակի ճզմվել էր։ Այնինչ մեկ տեսմեք Սարսափ ֆիլմերում, ինձ նկարագրում է իմ ձայնային հնչյունային ռեժիսորը, որը նույն ճակի բնակիչ է եղել։ Ես տեսել եմ նկարները, ուղակի անձամբ դիակը չեմ տեսել, բայց նկարները տեսել եմ։ Իրոք դռները բաց վիճակում շարժվել են, կինը դռների արանքով մնալով ճզմվել է եւ խփելով այդ վերին հատվածին խցիկի շեմի։ Կինը մահացել է։ Մեկ հարց կարելի է։ Ես էլ եմ ականատես եղ, ես էի մնում։ Եթե մենք վերցնում ենք այդ հավատում ենք ձեր ասածներին, ո՞ւ ձեր ասածների վրա չեմ կասկածում, բայց ունեցել է արդյոք լիցենզավորված սպասարկող մեխանիկ կամ կազմակերպության կողմից սպասարկվել վերելակը։ Ամենակարևորը, բնակիչը առանց մեխանիկի մտել է մեխանիկական սրա եւ օգտվել է վերելակի թողարկելու հնարավորությունը։ Մենք սպասարկվել է այն ժամանակ թաղապետարաններին կիսկային վերելակային ծառայություններ, չնայած հիմա դրանք առանձին են գործում, թաղապետան վարչական շրջաններին կից չեն։ Սպասարկվել է համատիրության վերելակը, սպասարկվել է այդ որակավորված անձնակազմի կողմից, էլեկտրոմեխանիկ ունեցել է որակավորում պարզապես, ոնց որ բոլոր համայնքներում, այնպես էլ Էրեբունիում, յուրաքանչյուր 50, 60, 70 վերելակին կցվում է մեկ էլեկտրոմեխանիկ, հետո զարմանում ենք, որ նմանատիպ դեպքեր են լինում։ Դա եղել է էլեկտրոմեխանիկի սպասարկող կազմակերպության անփույթությունը, եւ որ նրանք կարող են ժամանակին տեխնիկական սպասարկումներ իրականացնել, չլինել միայն վթարային ծառայություն, զանգ լինի, կանչ լինի, գնանք, այլ բարեխիղճ կատարեն իրենց աշխատանքը, եւ նշեմ նաեւ, որ վերելակը չի անցել ամենամյա անվտանգության փորձակնություն այդ վերելակը այդ ժամանակ։ Դրա համար էլ վերելակը անվտանգության հանգույցների շարքից դուրս եկած սարսափելի վիճակով շահագործվել է, բնականաբար մահացու ելքով դժբախտ դեպքը անխուսափելի էր։ Այդ շենքում վերելակի ճակատագիրը ինչ եղավ։ Դրանից հետո ենթարկվեց։ Դա դաս եղավ, ինչ որ մեկին, չգիտեմ, պաշտոնյա, չինովնիկ, էլեկտրոմեխանիկ ներկա, դա իհարկե քրեական գործ հարուցվեց, բավականին երկար ժամանակ տևեց այդ գործը, որպեսզի իրական ոչ թե արդյունքը, այլ էլ արդյունքը ինչ։ Արդյունքը էլեկտրոմեխանիկը զրկվեց վերելակներ սպասարկելու իրավունքից 3 տարին, իմ կարծիքով տարիքով մեծ էր, ուղղակի նրան քրեական պատասխանատվության չենթարկեցին եւ ինչ որ դրամական տուժ մուծեց, մինիմալ աշխատավարձի չգիտեմ ինչքանի սահմանված չափով։ Այսինքն 2 տարի անց սպասենք նույն մեխանիկին, որը դժվար որ կարծում են արդեն պատասխանատվության ենթարկված մարդուն չեն ընդունի աշխատանքի։ Իմ կարծիքն է անձնական, չեմ կարծում, որ նա աշխատի։ Ահա, այնուամենայնիվ հիմա այդ մեխանիկի ճակատագրի մասին չի, որ պետք է մտահոգ լինել, այլ պետք է մտահոգ լինել այն կնոջ երեխաների ճակատագրի մասին, ովքեր որփ են մնացել դրանից հետո։ Տիկինան այդ ամառը եւ հայ կանանց համար ամենատաժանակի ժամանակը, երբ նրանք կրում են շուկայից ամենատարբեր մրգերն ու բանջարեղենը դրանք պահածոյացնելու համար։ Այս դեպքում ձեզ համար դժվարություններ կան կրելու եւ այն ամենը բարձրացնելու առումով։ Իհարկե, հայ կնոջ համար ամառվա շրջանը բավականին լարվա շրջան է, եւ բարձրաշենքում շենքում բնակվող հատկապես հայ կնոջ համար օդի ու ջրի նման անհրաժեշտ է վերելակի անխափան աշխատանքը։ Եթե շուկայից ծանրաբերված գալիս ես ու հանկարծ նկատում, որ վերելակը չի աշխատում, այդ ժամանակ արդեն բազմակետ պետք է դնել այդտեղ, թե ինչ կարելի մտածել։ Բայց իմ կարծիքով մեր շենքի, մեր մուտքի վերելակը աշխատում է անխափան, իշնորիվ ամուսնուս, որովհետև ինքը մշտապես հսկողության տակ է պահում վերելակի աշխատանքը։ Միևնույն ժամանակ մեր նկարանոց խումբը ձեր շենքում նկատեց 2 վերելակ, որոնցից մեկի դրան վրա ավել էր մտրված, այդ ինչ։ Դա ստոպ է, այդ ինչ սիմվոլիկ մեխանիկա աշխատում նշաններ են։ Մի վերելակը, որ մշտապես աշխատում է բոլոր հարկերում, իհարկե մի քանի հարկում չի աշխատում այն, որովհետև դռները չեն աշխատում։ Այդ օրը, երբ որ նկարահանող խումբը եղավ մեր մուտքում, վերելակը, այդ վերելակը խափանվել էր, մեխանիկը եկել էր վերանորոգել, դրան զուգահեռ մենք ունենք երկրորդ վերելակ, որը չի սպասարկվում սպասարկող կազմակերպության կողմից։ Դա հավաքվել է բնակիչների, մեր վերին հարկի բնակիչների հիմնականում ուժերով, ֆինանսով, եւ ուրեմն աշխատեցնում ենք այն դեպքում, երբ որ
առաջի վերելակը չի աշխատում։ Հիմա այդ օրը իրենց բախտը վերեց, որ մեխանիկը արդեն վերանորոգել էր այն վերելակը, աշխատել էր, եւ քանի որ ինքը չէր անջատել այդ վերելակը վերևից, ստիպված դռների արանքում ավել էր դրել, որպեսզի չշահագործեն այդ վերելակը։ Շաբաթներ առաջ մարտակուլ վերելակների առումով գրանցվեց մի շատ աղմկահարույց դեպք, դա Կողբացի 3A շենքում էր, այսօր մենք ունենք այդ շենքից բնակիչներ, եւ իհարկե կհիշենք նաեւ այդ պատմությունը, դիմավորում ենք Ալլա եւ Աննա Լազարյաններին։ Բարի երեկո, եւ այսպես 5-րդ հարկից ընկնում է ձեր շենքի բնակիչներից 6-8-ամյա մի տղա, անունը Էդգար, որը այժմ դեռևս հիվանդանոցում է եւ պարկած է։ Խնդրեմ ինքներդ ներկացրեք դեպքը, ինչպես այն մանրամասնությամբ տեղի ունեցել։ Սեղմել է կոճակը, ահա վերելակը չի եկել։ Իջել է նա մինչև 8-րդ հարկ, այնտեղ սեղմել է, վերելակը եկել է։ Ես անձամբ ներկա եմ եղել երեխայի բացատրությանը, եւ երեխայի բացատրությունը ամբողջովին ձայնագրված է էլեկտրոնային գրիչի վրա, այն չի արձանագրվել ձեռքով, եւ այն կազմակերպությունները, որոնց մենք կառավարության որոշան համաձայն պետք է ուղարկենք տեխնիկական քննության եզրակացությունը, այդ եզրակացության մեջ կցվող նյութերից նաեւ մեկը դժողի բացատրությունն է, այն ուղարկվել է էլեկտրոնային գրիչով, երեխան ասաց, որ ինքը վերելակ նստել է 5-րդ հարկում։ Թեկուս 5-րդ հարկում համաձայն եմ, մենք չենք գնացել հիվանդանոց, մանրամասն չգիտենք, մենք դեպքին ականատես ենք եղել, երբ որ արդեն երեխային տեղափոխեցին հիվանդանոց։ Ահա առաջին հարկում, ահա որ վիճակ արունոտ, երեխայի մի կոշիկի ուրեմն զույգից մեկն էր, խառը վիճակ էր ամբողջ հարևանության շրջանում, դե դա մեր վրա շատ ազդեց, անհամբեր սպասում ենք երեխայի վիճակից իմանալու համար, ահա տեղեկացանք, որ հայրն է Բաքում սպասելից եղել երեխային, եւ ուրեմն հայրն է կարողացել մի կերպ սողոսկել այդտեղ եւ երեխային հանել այդտեղից։ Ահա, մինչեւ ուշ ժամ մենք չգիտեինք ինչ էր կատարվում երեխայի հետ, վերջապես իմացանք, որ նա վերակենդանացման բաժնում է, պետք է վիրահատեն, այսպես։ Ինչ վիճակում է այժմ երեխան։ Լավ է, ծունկն են վիրահատել երեխայի, գիտակցության է եկել, դե այդ վկայությունը։ Բայց գլխին էլ էր հարվածներ եղել։ Այո, այո։ Այո, ամբողջ այրան հետքեր էր, ամբողջ այրան հետքեր էր առաջին հարկում, երբ որ մենք իջանք, տեսանք։ Եվ գիտեք ինչ, ընդհանրապես դեպքերը անխուսափելի են մեզանից։ Փաստորեն այսօր էլ չի աշխատում, որքանով գիտեմ ձեր վերելակը։ Ոչ, ոչ, այ ցավս նա է, որ տուժացենք ամեն խնդրում։ Ուրեմն եթե մեր հարևաններից Իրական լսենք, հա, պատմությունը։ Եթե մեր հարևաններից յուրաքանչյուրին ընդհանրապես մարդկանց հարցնես, թե ինչպես ես կասի, ես միայն այստեղից թողնեմ ու գնամ։ Ինչու պետք է դեպքը եղել է 6-ին հունիսը։ Ինչու պետք է բնակիչները ոդկով 11-րդ հարկ։ Ենթադրենք մեկը հումորով, մյուս ուզումա սպորտա, բայց վերջապես կան մարդիկ մեծահասակ են, ծնողներ ունեն մեծահասակ։ Որոնք ոչ հումոր ունեն, ոչ էլ սպորտով են ուզում զբաղվել։ Այո, եւ նրանք ստիպված, ահա, քարշ են տալիս իրենց, չէ, այդպես չի։ Պոպրակները։ Հա, ահա ոչ։ Տնային կալանք մեկնաբանել։ Այո, տնային կալանք, մենք խնամում ենք, վազում, բարձրացնում ենք, չէ, եւ վերջապես ինչքան, ինչի համար։ Եթե վթար է, եկաք տեսակ, շատերը մեր դռները թակեցին եւ շատ անհանգստացին, մենք անհանգստացանք, վերջապես մեծ ապրումներ ունեցանք մենք, չէ՞։ Մեր երեխան է հարևանի, մեր վրա դա շատ ազդել է, եւ այսօր փոխանակ նրանք ամեն ինչ անեն, շտկեն այդ վիճակները, բավական չի 11 հարկ, քանի բնակարան է կազմում, բոլորն էլ վերև ներքև մարդիկ մի հաց գնելու համար ուրեմն նա պետք է իջնի կամ չբարձրանա կամ խնդրի հարևանին, մի խոսքով պրոբլեմներ շատ։ Հիշեք վատ տարիները, մինչև կգա փրկությունը, պարաններով, հիշում եք, երբ որ վերև ինչ-որ բաներ էին բարձրացնում դուլերով եւ պարկերով։ Լուսնե, ցանկանում եք պատասխանել այս իրավիճակը մեկնաբանելով։ Վերելակի տվյալ պահին չաշխատելու մասին ասեմ, նախ երբ որ դեպքը եղել է, քնչական մարմնից եկել են վերելակը, հոսանքազրկել են, փակել են մեքենայական սրահ, որպեսզի կողմնակի մարդ չգործի, եւ քանի որ մենք ունենք 100-օրյա ժամկետ վերելակի տեխնիկական վիճակը պարզելու եւ դժբախտ դեպքի մասին եզրակացություններ տալու, այդ ժամանակ վերելակը պարտադիր պետք է չաշխատեր, բայց քանի որ առաջի հարկի դռները կոտրել են, երբ որ կարողացել են, որպեսզի կարողանան երեխային դուրս բերել այնտեղից, ամբողջովին խախտել են էլեկտրական սխեման։
Մինչև դա վերականգնվեց եւս մի երկու օր անցավ։ Իսկ հիմա որպես փորձագետ իմ պահանջով վերելակը չի աշխատում, չի շահագործվում, ներկայացվել է արտահերթ տեխնիկական անվտանգության փորձակնության 27-ի։ Ես ինքս անձամբ կզննեմ վերելակը, կտամ դրա տեխնիկական վիճակի մասին եզրակացություն։ Դեռ չգիտեմ դրական թե բացասական արդյունքները պարզ կլինեն։ Նոր դրանից հետո վերելակը կամ կշահագործվի կամ ոչ։ Լավ, բնակիչները պիտի հասնեին կիսաբաց լուսամուտներ, որ իմանային դրա մասին։ Բայց բնակիչը ինձ հարցրել է, որ իմանա դրա մասին։ Իրանք ունեն ինչ է ճանաչում, որ հարցին։ Այ դրա հարցը շարունակությունն է ուզում ասել։ Բնակիչներն ունեն համատիրություն, որը սպասարկում է։ Դա նրանց պարտականությունների մեջ էր մտնում տեղեկացնելը։ Ես փորձագետ եմ, ես ինքս բնակիչների հետ շատ քիչ եմ շփվում։ Ու ինչ է ասել համատիրությունը։ Համատիրության պատասխանը ոչինչ չենք լսել, պարզապես մենք անտեղյակ ենք, ինֆորմացված չենք, եւ ահա որ խղճուկ վիճակում է բնակիչը այսօր։ Վերջ։ Այսքան։ Իսկ համատերությունում հիմա ինձ հուշում են խմբագրությունից, որ մեր խմբագրական կազմից երբ որ զանգեցին համատերություն տվյալ, ասին, որ համատերությունից նպատակահարմար չեն գտնում ներկա գտնվել այսօրվա մեր եթերին, որովհետև վերելակը աշխատում է ուղղակիորեն։ Չի աշխատում վերելակը։ Մի քանիսը երկրորդ մուտքից կարողանում են բարձրանալ դեպի այդ տանիքից իջնում են դեպի 10-րդ, 11-րդ հարկ, այսպես շրջադարձեր են կատարում, որ կարողանան մարդիկ օգտվեն։ Մի խոսքով ահա որ է վիճակը։ Մյուս խնդիրը, դուք չեք ներկայացրել, ես երկու խոսքով ասեմ, ուրեմն եթե տանը նստած ես, անպայման այդ վերելակի ձայնը քեզ արթնացնում է, որ գիտես դու արդեն երևի շատ նստեցիր։ Տանը նստած լսում ենք մենք վերելակի ձայնը, արդեն դա նշանակում է, որ նա անսարք վիճակում է։ Կա նման բան։ Ուրեմն գոյություն ունի ձայնի թույլատրելի տոկոս աստիճան եւ մեխանիկական սրամ եւ խցիկի դռների բացման ժամանակ։ Հավատացեք, եթե նմանատիպ բան լինի, վերելակը չի շահագործվի։ 65 դեցիբելը ինչքան պետք է գերազանցի մեխանիկական սրահում ձայնը, որ թույլ չտան վերելակը շահագործվի։ Լուսինե, ուրեմն ես նստած եմ հարևանուհուս հետ, միասին սուրճ ենք խմում։ Ձայնից մենք դուրս եկանք, որտեղ վերելակը այնպեսի ձայն եղավ, դա շուտ էր 2 ամիս առաջ, որ մենք դուրս եկանք տեսնենք ինչ որ բան է պատահել թե ոչ։ Սիրելիս, ես չեմ եկել ստելու։ Սա այն իրողությունն է, որ կատարվում է մեզ հետ ամեն օր ամեն պահի։ Եկեք տանեմ Բանգլադեշ աղջկաշեն, կգտնեք իս ձևի աղմուկը հանում տամես նստած ագաժներից պետք է փագես։ Լուսինե, այսպես կոչված շենքի BBC-ն է կոչված։ Մենք չենք ճիշտ են մլակները ճիշտ են ասում։ Շատ դեպքերում շատ կոնկրետ գիտեն լիֆտի ձայնից, որ հարկում ինչ բնակիչի։ Կամ բնական, որը տանել է։ Վերելակի ձայնը միանշանակ բարձր է։ Ապրես, բոլորս էլ գիտենք վերելակի ձայնը։ Համարել վերելակի աշխատանքի համար տարբեր տեղերում մեխանիկական սրահում խցիկի շարժման ժամանակ, խցիկի դռների բացման ժամանակ, այլ է։ Ես դες մի բան ասեմ, դուք պատկերացրեք, խցիկի մեջ աղմուկի թույլատրելի սահմանը կազմում է 50 դեցիբել, դռների բացման ժամանակ 55։ Այսինքն այդ ձայնն էլ չի լսվի։ Ամենավերջի ժամանակակից վերելակ անձայն չի աշխատում։ Ինչի մասին է խոսքը։ Աշխատում են շատ-շատ։ Եվրոպական վերելակը բոլոր էլիտար շենքերում աշխատում են վերելակները, անգամ հաճույք է ստանում, իսկ որ բարձրանում է մեր բնակիչների վերելակ, միայն գովազդային հոլովակներն են գերեզգացնում այդ բոլորը։ Այ լավ հիշեցրեց։ Եվ գիտեք ինչ, Լուսինե ջան, դուք մեծ պատասխանատվություն եք վերցրել ձեր վրա պատասխանելու այն բնակիչների հարցերին, որոնք 37 տարի ապրում են այդ շենքում, որը դա պետք է փոխված լիներ 1-2 անգամ, եւ մարդկանց կյանքը պետք է ապահովագրված լիներ։ Այն երեխան, որ մահացել է, եթե պատասխանատվությունը շատ մեծ եւ հետեւողական լինեն, այսօր դուք չեք նստի պաշտպանի, որ դա ամեն ինչ արվում է։ Ոչինչ չի արվում, սիրելիս։ Ես չեմ պաշտպանում, բայց կամ Լուսինե, այսօրվա դրությամբ լսեք մի բան ասեմ։ Մեր լիֆտը առհասարակ շատ հին է եւ մենք ստիպված ոտքով ենք բարձրանում, վախենում ենք։ Մարդիկ վախենում են։ Վախենում ենք հանկարծ փոքրի ընկնենք։ Հրաժարվում են։ Չի կարելի այդպեսի լիթ պահել, որի ունի վտանգավոր մոմենտ, եւ տերոսներն են մաշված եւ ամեն ինչը։ Լրիվ պետք է փոխվի։ Ո՞նց որ մարդն է մեռնում, ինձ էլ լիթն է մեռը։ Ֆինանսավորման հաշիվը ով է փակելու դրա։ Այդ գումարները փոխեն ամեն մեկը դες կամ փոխի դրա։ Այսօր մենք ունենք շատ մեծ հնացած վերելակների պարկ։ Շատ մեծ հնացած վերելակների պարկ ունենք մենք։ Բնակիչը եթե չմտնի վերելակի մեջ, մենակ մեխանիկը աշխատի, վերելակի վթարային վիճակը կտրուկ կպակասի մինչև 90% ու ավել։ Բնակիչը երբ որ ստում է մտնել վերելակի մեջ, այդ ժամանակ վթարային վիճակը կազմապատում է, այդ մեկ, երկրորդը։ Կնոպկային սեղմեց,
դուրը բացվեց, վերելակը չկար։ Այդ նույն բանը, որ ես ասեմ, գազ օջախի վինտիլը բացեցի, խալադիլնիկի դուրը բացվեց։ Ինչ կապ ունեն իրար հետ։ Դրանք իրար հետ համատելու բաներ չեն, երբեք նման բան չի լինում։ Խցիկի վրա գտնվող մատորնա բացում դրսի դուրը։ Եթե խցիկը չկա, ոնց կբացվի դրսը։ Բան Գրիգորյան, լավ, համաձայն եմ որոշակի օրեն ձեզ հետ, բայց երբ որ շտապ մի դեպք է, հա, մարդ է մնացել մեջը, որին պետք է շատ արագ այնտեղից հանել, ինչ-ինչ պատճառներ, ունի սրտի խնդիր, երեխա է ի վերջո, եւ մեխանիկ են սպասում 4 ժամ, ինչ պիտի անի, բնակիչը նստի սպասի, ինչպես ասենք տարեց միքին կատված է ստանում, այնտեղ է մտի վերելակ։ Շատ խելոք հարց տվեցիք, այո, ամենաշավոտ կողմի կպել, բայց ես իմ պրակտիկայում երբևէ չեմ հիշում, որ հանգարձանգեն մեջը մարդ է մնացել ու ինչ որ մի ժամ կամ երկու ժամ անցնի։ 10-15 րոպե ես ձեր մոտ կլնեմ։ Հիմա խոսքը ձեր մասին չի, դուք Երևան քաղաքի միակ մեխանիկը չեք, հա, ախրին, ձեր արշինով մի չափեք։ Ինչպես ամբողջ վարշական տարածքը շինգավիտի նույն բանով աշխատում, որտեղ եթե չի լինում մի մեխանիկ, է մյուսը փոխարինում անարան տեղ է գնալու։ Այմար մեր մոտ մեխանիկ չէ, ոչ մի մեխանիկ չկա։ Մի րոպե, լսեք, մեզ մոտ մենք հիմի ոտքով ենք բարձրանում, լիֆտը մի հատ սպենտյունց ասեմ, փորձանքի բերող մի հատ գործիքա, պատահելա մարդիկ մեջը չեն կարող։ Օրինակ երբ որ ես մնացի մեջ, ոչ մի մարդ չկար, չասնի մարդ բերեցինք, որ դռները բաց արեն։ Դռները բացին կարի հանել ենք մեջից։ Ոչ մի վարպետ չկար։ Որքան ժամանակ եք մնացել։ Որքան ժամանակ եք մնացել։ Բերելակ եք։ Դեմ մի կես ժամ, մի ժամ եւ միջև եկան բարեկամություն։ Եթե այսօր հերոստատեսությամբ մեզ դիտում են վարչական շրջանի, մեր վարչական շրջանի բնակիչները, իրենք կփաստեն, որ մեր շրջանում 10 րոպե երևի ծայրահեղ, եթե մեխանիկները խիստ զբաղված են, փոխարինող մեխանիկը 10 րոպեվա ընթացքում լինում է նշված հասցեում։ Ուրեմն բջային հեռախոսի համարը իմ, որը համագործակցում է քաղաքային հեռախոսի հետ, փակցված է վերելակների մեջ։ Կարող եմ բարձրաձայն նորից ասել, որ մարդիկ լսեն եւ իմանան։ Դա այն համարն է, որը ձեր վերելակի մեջ է փակված։ Ինքն ատվե, ես էլ կպցրել եմ։ Այո։ Կպցրած ա։ Եվ քաղաքային համարը։ Ներողություն, ներողություն թող պատասխանի։ Մարդը մնացել է վերելակի մեջ։ Այո։ Եվ ունի հեռախոս, որով ինքը կարող է ձեզ զանգահարել եւ բնակիչները չեն լսել, որ ինչ որ մեկն է մնացել է վերելակի մեջ։ Անցել է կես ժամ, այս անձը երեխայեկին է թե ով է, չի կարողանում որևէ մեկին գտնել, որ իրեն օգնի վերելակից դուրս գալու։ Այո։ Ինչպես կարող է ձեզ հետ կապնվել ինքը, կամ ինչպես կարող կես ժամ արդեն անցել է, լրացել է։ Ուրեմն կես ժամ չի կարող։ Ի վերջո դեռ լավ է հայ ենք, հարևանություն անել գիտենք։ Եթե Եվրոպայում լինենք, այնտեղ մարդիկ տարիներով տասնյակ ապրում են, չգիտեն հարևանն ո՞վ է։ Էլի ձեզ հետ եւ համաձայն եմ եւ համաձայն չեմ։ Այսօր հավլիցի, այսօր ազգաբնակչության գերակշռող մեծամասնությունը նույնիսկ ամենափոքր երեխան ունի բջային հեռախոս իր ձեռքին։ Ու այդ հնարավորությունը իրենք ունեն զանգելու, եթե չունեն։ Ունի բջային հեռախոս, չունի ռոպե օրինակ։ Մեկ վարկյան ես ընդունում եմ, մյուս եկողը, որը տեսնում է, որ վերելակը կա։ Եթե դες ներերեցուն ժողովրդական լեզվով ասեմ, ծնգացն են, հետեք զանգելու։ Այո։ Այո։ Հենց հիմա ես իմ հեռախոսը կարող եմ հանել Պայուսակից եւ փաստել, որ արդեն այսօր 3 դեպք ունեմ ծնգացնելու։ Այո։ Նախկինում վերելակները որ շահագործման էին հանձնվել, գործում էր կանչի կոճակը։ Եթե որևէ խնդիր էր առաջանում ներսում, խցիկում, վերելակի խցիկում, մարդը կարող էր այդ կանչի կոճակի միջոցով մեխանիկին ուրեմն հասկացնել, որ խոսեն նրա հետ, որ դեպք է պատահել, կարող են իրենց օգնել, չէ՞։ Այսօր դա չի աշխատում։ Իսկ հնարավոր չի դա աշխատեցնել։ Ես էլի ձեզ հետ համամիտ եմ, բայց այդ նախկին ժամանակ, որ դուք ասում եք, եկեք մի քիչ ավելի շատ հետ գնանք։ Այդ նախկին ժամանակները այն ժամանակներն էր, որ մութ էր ու մեր բարի ժողովուրդը պատրաստ էր օդից կտրել բոլոր լարերը, որով միանում էր այդ կնոպկաները, այդ կոճակները, որը մեզ սիգնալներ էր տալիս։ Կտրել են։ Հիմա մեր կազմակերպությունը ընդամենը 11 ամիս է աշխատում է։ Մենք փորձում ենք հնարավորինս անել այդ խնդիրները, որը հնարավոր է, որի մեջ կարող ենք տեղավորվել, որը խելքին հնարավորությանը մոտ է, որ բնակիչները դժգոհություն չունենան։ Այո, կան մարդիկ, որ գուցե եւ հնարավոր չի իրենց զանգահարել։ Իսկ մեր հյուրերին հետաքրքրում է, թե ինչու 4 տարի առաջ նրանց վերելակը պիտի փոխեին, իսկ այսօր արդեն նույնիսկ
վերանորոգման կարիք չկա։ Եվ այսպես այս հարցերով մտահոգված մեզ են միանում Վալոդյա Մկրտչյանը, Համազասպ Մարգարյանը եւ Գանե Մյուսելիմյանը։ Բարի երեկո, հարգելի հյուրեր, եւ այսպես ներկայացրեք այն հասցեն, որտեղ դուք եք բնակվում, եւ այդ ինչ պատմություն է 4 տարվա վերանորոգման եւ վերելակը փոխելու հետ կապված։ Երևան Քոչարի փողոց 21/1 շենքի 5-րդ մուտքի վերելակի համար ենք ներկայացել։ 2007 թվականին արդեն վերանորոգման կոմիսիայով հաստատված պլանի մեջ էր, որ պետք է վերանորոգեն, որովհետև հիմնական շղթան տրոսը մաշվել արդեն մտել է մեծ սկավառակի մեջ, որի հետևանքով տրոսը երկարացել է, լիֆտը արդեն մի 15 սանտի ներքև է կանգնում վերևի հատվածում։ Մենք հիմնականը դրա համար ենք եկել, որ վերանորոգումը նշանակեցի, սակայն շարունակեցին, այդպես էլ մոռացվեց։ Մի քանի անգամ դիմեցինք, էլի նույն պատմությունն եղավ։ 85 թվից մենք ապրում ենք այդ շենքում, ոչ մի անգամ չի վերանորոգվել վերելակը, եւ մեր ուժերով է ամեն ինչ արան, փող ենք հավաքել վատ տարիներից հետո, փոխել ենք շարժիչը եւ անընդհատ վերանորոգվում է մեր ուժերով։ Նախ կնոպկաները չի աշխատում, առաջինը, երկրորդը ահա որ վիճակում է, նենց վիճակը մեզ թվում է, որ հիմա մենք մտնենք լիֆտի մեջ, հատակը կպոկվի եւ մենք կգնենք ներքև, դա նշանակում է, որ վերելակ լավ մաշվել է։ Մտնում ես վերելակի մեջ, դուք չեք պատկերացնում, այսենց դղորդոց է գալիս, կողքից կողք է գնում, տակու աշիշենի, տակու ուտը կաչ կնաչինայիցա։ Եվ վախենալով իչնում եք, մենք ես 5-րդ հարգում եմ ապրում։ Ձեր շենքում չի լսվում վերելակի ձայնը, երբ որ դուք նստած եք տանը։ Ոս չի լսվում։ Ես վերելակի ձայնից արդեն գիտեմ, մեր տնեցիներ եկել են, թե չէ։ Շատ ենք դիմի, ամեն ինչ արել ենք, բայց միչև հիմա ոչ մի բան չեն արել։ Մի վաղ տեղավ, որ դիմացի շենքի վերելակը, Ձավարյան շենքի, չգիտեմ որ համարն է, ծղոտների շենքը, այնտեղ փոխեցին մի մուտքի վերելակը փոխեցին։ Մենք էլ են հույսով էինք, որ մերն էլ կփոխեն, բայց այտենց էլ չփոխեցին։ Ինչ անենք հիմա, ուրեմն դիմենք, չգիտենք։ Մենք ասացին ժեքից հանել են, տվել են առանձին լիֆտերի բաժին։ Իրեպ մենք ձեզ համար հատուկ փորձում էինք կենտրոն եւ կենտրոն մեկ վարչական տարածքներից հրավիրել մարդկանց, 5 հոգու զանգեցինք, 5-ն էլ մեկ պատասխան տվեց, միաբերան էին կարծես թե բոլորը։ Մենք զբաղված ենք, գործով ենք զբաղված եւ չենք կարող գալ հերոստատեսուն հարցերին պատասխանելու։ Ես իհարկե չգիտեմ նկարահանման օրը, այս ժամին մանավանդ ու մարդիկ ինչ գործերով են զբաղված, դուք ինչ կավելացնեք։ 90 թվականին լիֆտը ամբողջ քանդվեց։ Մենք գումար ենք հավաքել, լրիվ լիֆտը վերանորոգել ենք, աշխատում է։ Բայց հիմա ռեմոնտի համար, ոչ մի ռեմոնտ չէ։ Ես լսում եմ, որ ասում են ձայն չկա, ոչ ձայն չկա։ Ձայնը միշտ է լինում, ա գիշերվա որ ժամին ցանկանակ, եթե մարդ կա, կարանք իմանանք, որ հարկում իջավ, ենք համաշվել, բայց ձայնը անում։ Դուք որքան եք վճարում վերելակի համար։ Մենք վերելակի համար չենք վճարում, միայն լույսի փողն ենք վճարում։ Ահա, բայց գումար ենք հավաքել, շենքը լրի բանը, կապիտալ ռեմոնտ ենք արել, բանը պատրաստել ենք, թալանված վիճակից անել ենք։ Իսկ որ ասում են մեխանիկ ինչ անի։ Մենք մեխանիկից չենք դժգոհում, բայց մեխանիկին պետք է 10 որ պահանջես։ Ինչ ես տալիս, մի հատ մատուր տալիս ես, մի հատ վինտիլ տալիս ես, մի հատ ավտոմատ տալիս ես, չկա այդպիսի բան։ Ավտոմատները կրիշկեքն էլ չկա վրեն, մի կերպ յոլա է գնում, պրյամում միացնում է, քանի ավտոմատ են տվել, ոչ մի ավտոմատ։ Մենք մեխանիկից դժգոհ չենք, իր աշխատանքը շատ լավ մարդը կատարմա, որ ժամին ասում են գալիս է, մատուրը վարում ասում է փող տվեք, տանեմ փաթաթեմ, ինձ մատուր չեն տալիս։ Շնորհակալ եմ։ Մեզ հետ է այս երեկոյի ընթացքում նաև գրող Հարություն Հովնաթյանը, պարոն Հովնաթյան, բարի երեկո։ Ասում են ձեզ մոտ կարծես թե բնավորության ոչ լավ գիծ է դարձել պարբերաբար վերելակների մեջ հայտնվելն ու այնտեղ մնալը։ Ճիշտ ասած, ես մեկն եմ այն մարդկանցից, ովքեր խուսափում են վերելակ նստելուց։ Տարիներ առաջ ես ապրում էի
Լենինգրադյան 48 համարի շենքում, դրոփ 2-րդ, 10 սարգանի շենքեր։ Դե դիգինս ասթմատիկ է, հիվանդ կին է։ Երբեմն մնում ենք լիֆտի մեջ, երբեմն ես ասում եի դու նախ դու բարձրացիր, որ մնալու լինես, ես օգնեմ քեզ։ Եվ այդպես տեսանք, որ բացադրություններն ավելորդ են եւ դժվարություններ կան եւ առողջական վիճակի հետ կապված, ուղղակի մենք մեր հավատը կորցրինք լիֆտի հանդեպ։ Ես հիմա փաստորեն իմ հավատը կորցրել եմ, բարձրանում եք ոտքով։ Ես փոխանակեցինք երկու սենյականոցը, մի սենյականոցի հետ փոխանակեցինք միայն վերելակի պատճառով։ Վերելակը շատ մեծ դեր խաղաց, որովհետև շատ մարդիկ հիվանդ կին է, շունչը կդրվում է, ով հավես ունի, ում պետք է ասես, խոսքը գնում է այն վերաբերմունքի մասին, այն անտարբերության մասին, որ մարդը մարդու նկատմամբ ունի, խոսքը գնալու է այն կուլտուրայի մասին, այն որ մարդը ունի վերելագից օգտվելու կուլտուրան եւ վերելագի ծառայությունը կատարելու կուլտուրան, երկուսն էլ շատ կարեւոր են։ Օրինակ ես որ Մոսկվա եմ գնում, իմ երեխեքը Մոսկվայում են, ես նստում եմ, 14-րդ հարգել եմ բարձրանում, ինձ համար խնդիր չէ, որովհետեւ երբ որ մտնում եմ նախ վերելակը տեսնելով վստահում եք, վստահում եմ, հետո այնտեղ խցիկում մարդ է նստած, որը հետևում է քո վիճակին, նստում եմ եւ շատ ամեն ինչ նորմալ է։ Մենք այդ կուլտուրան չունենք, սա տրանսպորտ է, որ մենք բարձրանում ենք, այդ տրանսպորտը նայելով դա ճանապարհ է, վերելակը ճանապարհ է, ինչպես որ մի երկիր գնում ես եւ նայում ես եւ գաղափար ես կազմում այդ երկրի կուլտուրայի մասին, այդ երկրի վիճակի մասին, այդպես էլ մեր վերելակներին նայելով ինչ որ տպավորություն ստանալու ես։ Շնորհակալ եմ պարոն Հովնաթյան, պարոն Ադիբեկյան, իրականում հասարակության շրջանում հարցումները անցկացնելով կամ ուղղակի զրուցելով նրանց, ինչ տպավորություններ եք ստացել, ու գիտեմ մի սարսափելի պատմություն մեզ ունեք պատմելու այսօր գերմանացի փոճուր մի երեխայի մասին։ Չկա լիֆտերի վիճակագրությունը սպանությունների կամ ինքնասպանությունների, բայց երևի դա բավականին մեծ ցիվ է կազմում։ Երևանցիների երևի կեսից պակասն է լիֆտերի հետ պրոբլեմ ունի, դա ոչ միայն նրանք, ովքեր բարձակ շենք մենավորում, այլև բարեկամներ, ազգականներ ունեն եւ պետք է հաճախ հյուր գնան։ Պապիկը թորնիկի մոտ, թորնիկը պապիկի մոտ, այնպես որ բարձակում տուն ստանալը երբեմն նման է այդ տնային կալանքի, որ ոչ տրամադրությունն է ստեղ գնալու կամ հյուրընկալից մեծ խնդիրներ ունես։ Երկրորդը, կլաուսաֆոբիայով տարապողների համար բավականին լուրջ խնդիր է այդ վերելակների օգտագործումը։ Հայլիները դնում են լիֆտի մեջ ոչ թե որ կանակ իրենց մազերը ուղեն, այլ կլաուսաֆոբիայի տարապողների համար դա միակ միջոցն է այդ խցիկում վերև բարձանալը։ Հիմա այդ հայլիները չկան, ընդամենը գովազդային ինչ-որ մի հատ հայտարարություններ են տպված։ Հիմա անփույթությունը երևի մեր ազգային բնագիտն է։ Ճապոնացիները, որ մենք հետազոտում ենք որոշ հարցեր Հայաստանում, ասում ենք, դուք ցենց հին մշակույթի ազգ եք, ժողովուրդ եք, բայց որ մտնում ենք ձեր մուտքերը տան, վերելակները, նայում ենք փողոցների կեղտը, զարմանում ենք, ուր է կորում ձեր հին մշակույթը, կարգապահությունը, երեխան իրավունք չունի առանց մեծահասակի նստի լիֆտ, մտեք Մոսկվա, տեսեք դպրոցականները իրավունք չունի 12 տարեկան, մինչև 13 տարեկանն է, թե 12 տարեկան, մինչև 12 տարեկան, 12 տարեկան Մոսկվայում երեխան սպասում է, որ իր մուտքի ծանոթ մեծ հասակը լինի, որ նստի հետը միասին բարձրանա իր հարկը, իջնի նոր մեծ հասակ, իջնում է իր հարկը։ Հիմա լիֆտերի հնության մասին, մեր հանրակացարանում ասպիրանտուրայում 70 տարվա լիֆտեր, ամեն շաբաթ մեխանիկը գալի լիֆտոր բանից դռնապահի մոտ մատյան կար, ստորագրում էր, որ ես նայել եմ, զննել եմ, ամեն ինչ նորմալ է, ամիսը մեկ կեսօր լիֆտը չէր աշխատում, որտեղ ավելի լուրջ զննում էր գնում, դրա համար էր լիֆտը 70 տարի անխափան աշխատել է եւ կարող էր աշխատել։ Մեզ մոտ այդ ձեր ասած բանը, որ չկա վերահսկողությունը, դա բերում է նրան, որ դա անտեր է, ու մի նշան կա, եթե մտնում ես մուտք, որը մաքուր է, բանալի ունի, կոճակներ ունի, լիֆտն աշխատում է, ընդեղ կամ մեծ պետական բաշտոնյայի աշխատում, կամ մի հատ օլիգարխատի անձնավորություն, որը մտածում է իր եւ
Եվ հոգատար բնակիչ է։ Հիմա մի բան է, պարոն Ադիբեկյան, վերջին երկու հարցը կուզեմ ձեզ ուղղել պարոն Ավետիսյան, կասեք ինձ, որքան արժե մեկ նոր վերելակը։ Արտասահմանյան արտադրության վերելակների մասին է խոսքը, որ քանի որ հանրապետություն չունենք վերելակ արտադրող գործարան, մոտավորապես 8-ից մինչև 11 միլիոն դրամի չափով եւ ավելին։ Դրանք ամենաեժան տարբերակներն են։ Որքան է մուծում յուրաքանչյուր շենքի շենք, որպես այդպեսին տարվա կտրվածքով վերելակի համար սպասարկման գումար։ Այսօրվա վերելակի կարիքների գումարից 3 անգամ ավելի քիչ է։ Այդ գումարը մենք համատիրությունն ամես մուծում ընդհանուր իր համատիրության շենքերի։ Որքան։ Նայած համատիրություն կա, 5 շենք ունի համատիրություն։ Միջինը մեկ շենքի համար։ Միջինը մի վերելակը ամենափոքր շենքերի միջինը կազմում է 7500 դրամ։ Վերելակի սպասարկման տարեկան դե տարեկան արդեն այնտեղ 80-100,000 դրամ ասում։ Բայց ես 17,000 եմ ուտում։ Ձեր շենքը մեծ շենքա դրա համար 16 հարկանի ա, բայց կուզեմ ավելացնել այդ գումարի մեջ մեր ծառայության մտնում է ամբողջ վերելակի սպասարկման այդ կապված դետալների եւ այլ եւ այլ։ Բնակիչը վարձից բացի ուրիշման չի մուծում։ Բացի միտումնավոր հասցված վնասների եւ գողության դեպքերից։ Այնուամենայնիվ բնակիչը պատրաստ է վերելակի համար մուծելու ամենատարբեր գումարները, բաշխական եւ աստղաբաշխական, բայց չմտածելու, որ մեկ անգամ կարելի է վճարել խոշոր գումար, եւ եթե չկա որևէ մեկը, որ պիտի վճարի այդ գումարը, եւ իհարկե զրկվել այդ չարաբաստիկ մարդասպան վերելակներից։ Չգիտեմ, թե ինչ կլինի, համենայն դեպս բոլորի շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար ու այսօր մասնակցելու մեր քննարկմանը։ Առողջ ու երջանիկ լինի մեզանից յուրաքանչյուրը, եւ իհարկե զերծմնա մարդասպան վերելակներից։ Եթե ունեք հարց, խնդիր, ապա փորձեք զանգարել մեզ 49 33 17։ Եթե ամեն ինչ կարքին է, մենք կանրադառնանք դրան։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, հայկական հեռուստատեսության թիվ 1 թոք շոուն։ Այսօր այսքանը, ցտեսություն։